Անցած տարի դեկտեմբերի 6-ին ավական նիստում նշվեց, որ Գյումրու գրադարաններում սպասվում են կրճատումներ։ Գյումրու քաղաքապետարանի մշակույթի բաժնի պետ Արտուր Մկրտչյանի տեղեկացմամբ քաղաքում գործող 6 գրադարանում աշխատում է 53 գրադարանավար, սակայն այս տարի այդ թիվը նախատեսվում է կրճատելի նով, հասցնելով 44-ի։ Գրադարաններից օգտվում են քիչ մարդիկ, որը պատճառաբանված է եւ արտակախտով, եւ ինտերնետով, եւ համակարգչով, որով փորձում են գրականության պակասը լրացնել։ Սակայն արի ուտես, որ քաղաքային գրադարաններում պատկերն այլ է, այստեղ խոսում են փաստերով։ Գրադարանավարների վստահեցմամբ իրենք ընթերցողների պակաս չունեն։ Գրադարանը սպասարկում է ամբողջ 58 թաղամասը, 40 դպրոց, 41 ֆոտոն վարժանը, մանկավարժական ինստիտուտը։ Ունեմ մոտ 3000 կտոր գրականություն, չունեմ ընթերցողի խնդիր և աշխատում եմ լիարժեք ծավալով։ Մեր գրադարանը սպասարկում է ոչ միայն Մսի կոմբինատի թաղամասը, նաև Կազաճի պոստ, Լալայան, Երևանյան խճուղի։ Գրադարանավարների համար տարօրինակ էր այն, որ բոլոր գրադարանների աշխատողներին նույն բովանդակությամբ, նույն տեքստային շարադրանքով բաժանվել էին կրճատման վերաբերյալ ծանոթագրեր։ Այդ առումով, սակայն, Գյումրու կենտրոնական գրադարանի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար Քրիստինե Սահակյանն առանց պատճառաբանությունների հրաժարվեց պարզաբանումներ տալ։ Նշենք, որ Քրիստինե Սահակյանը տնօրենի ժամանակավոր պաշտոն նում է արդեն 1 տարուց ավելի։ Քննությունը դեռ չի եղել, երբ որ քննությունը եղավ, արդեն կորոշվի։ Կրճատման ծանոթագրերի վերաբերյալ, ինչպես միշտ, այս անգամ էլ Արտուր Մկրտչյանն ինքը փորձեց պարզաբանել։ Բաժանում է բոլորին, որբիսի կարողանան հետագայում կարողանանք այդ 2 ամսվա ընթացքում մենք գտնենք այն մարդկանց, կարողանան կազմել այն մարդկանց ցուցակը գրադարանի տնօրենության հետ, որոնք չեն կարողանա շարունակել արդեն իրենց աշխատանքը։ Հավականու որոշումը բացակայում է այնտեղ, թե հավականու որ որոշման համաձայն ենք ազատելու աշխատանքից։ Քանի որ ունենք մասնագիտական կրթություն, 30 տարվա արդեն աշխատանքային փորձ, դրա համար որոշեցինք, որ չստորագրենք։ Քննարկվելու է այն մարդկանց հարցը ըստ արժանավորին, ըստ արժանիքների, այսինքն մասնագիտական կրթություն, բարձրագույն կրթություն, ստար գրադարանավարներին հանգստացնելու համար Արտուր Մկրտչյանը նշեց. Գարու 3 կամ 4 թոշակառու է։ Թոշակառուներ կան տեքստիլի գրադարանում, կենտրոնական գրադարանում։ Մենք ծրագրել ենք հույս մանկատանի մեջ գտնվող տածկակետը՝ տալ հույս մանկատանը։ Մենք չունենք թաղամասից ընտերցողներ, որովհետև սա փակ կառույց է։ Նանի գրադարանում մենք ծրագրել ենք արդեն որոշակի պայմանավորվածություններ եւ բանակցություններ վարվել է կրթության վարչության հետ, դպրոցի տնօրենության հետ, որպեսզի անի գրադարանը 5 աշխատակիցներով եւ կրկային ֆոնդով հանձնենք 11-րդ դպրոցի։ Այն որ 9 գրադարանավար 2018 թվականին կազատվի աշխատանքից, դա փաստ է։ Իսկ թե կոնկրետ երբ եւ ովքեր կլինեն կրճատվողները, պարոն Մկրտչյանի վստահեցմամբ պարզ կդառնա փետրվարի 12-ին կայանալիք ավականու նիստի ընթացքում։ Լուսնե Պողոսյան, Տիգրան Կասապյան, Օրագից։